Հնականաբար պետք է հետևություններ անենք, և հետևություններ պետք է անի ամբողջ աշխարհը, սա միայն մեր դասեր քաղելով չէ, որ մենք կարող ենք կանխել նման երևույթները և մեր արդարացի պահանջին հասնել, մենք պետք է կարողանանք մեր ձայնը բարձրացնել և ամբողջ աշխարհը նման ուշագործությունների համար պետք է պայքարի, որպեսզի այլևս չկրկնվի, հետ բերել չենք կարող, բայց պետք է չկրկվի, դրա համար հարկավոր է, որ Թուրքիան հասկանա իր արդորշագործուն իր նախնիների առած և իր երեսի թուրքնա պետք է ժամանակ բախտեուշ պետք է մոգտեղ։ Պարոն Բաղդասարյան, երեք տեղի մեծ